Գնեք Սանկերամիկա կամ Լոգարսենյակի կահույք եւ ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am Մեր եթերը շարունակվում է, մեր հյուրն է ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչյա Արզումանյանը։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բարև ձեզ, Դավիթ։ Պարոն Արզումանյան, մենք այսօր հերթական անգամ անդրադառնալու ենք 44-օրյա պատերազմին։ Ես չեմ սիրում խոսել անցյալի մասին, քանի որ մենք ունենք շատ ավելի կարևոր խնդիրներ, որոնք վերաբերվում են մեր ապագային եւ ներկային։ Բայց մենք ունենք նախընտրական տրամաբանություն, մեր երկրում բոլոր հնարավոր եւ ոչ հնարավոր հարցազրույցները, տենդենսները, նարատիվները տեղավորվում են այս տրամաբանության մեջ, չենք կարող այդտեղից հեռանալ։ Եվ ահա 2 օր առաջ մենք կանատես եղանք հերթական հարցազրույցի, որը տվել է կայքերից մեկին ԱԱԾ տնօրենի նախկին պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը։ Հարկ է նշել, որ պարոն Համբարձումյանը զբաղեցրել է այդ պաշտոնը, տնօրենի պաշտոնակատար 20 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում, սեպտեմբերի 30-ից մինչև նոյեմբերի 7-ը, եւ պաշտոնից հեռացել է նոյեմբերի 7-ին։ Ես դες անկեղծ ասեմ, ինձ համար առաջին անգամ ես հասկացա, որ ինչ-որ մի բան այն չի 44-օրյայի ժամանակ, ես դա հասկացա հոկտեմբերի 8-ին, երբ որ Արգիշտի Քարամյանը բավականին անսպասելիորեն հեռացվեց ԱԱԾ տնօրենի պաշտոնից եւ նշանակվեց պարոն Համբարձումյանը։ Այդ պահին ես հասկացա, որ ինչ-որ մի բան այն չի, ինչ-որ կատարվում է։ Հիմա պարոն Համբարձումյանը հայտարարում է այս հարցազրույցում, որ եղել է նիստ, անվտանգության խորհրդի նիստ, այդ նիստը եղել է հոկտեմբերի 19-ին եւ այն ժամանակվա գլխավոր շտաբի պետ Գասպարյանը պաշտոնապես զեկուցել է, որ վիճակը օրհասական է եւ մենք պարտվում ենք եւ անհրաժեշտ է բոլոր հնարավորությունները գործի դնել պատերազմը կանգնեցնելու համար։ Եվ ինքը չգիտի, թե Նիկոլ Փաշինյանը ինչու դա չի արել։ Հիմա իմ հարցը հետեւյալն է. ըստ ձեզ, Նիկոլ Փաշինյանը իրոք հնարավորություն ուներ պատերազմը կանգնեցնել հոկտեմբերի 19-ին, ինչ պայմաններով եւ ինչու ինքը դա չի արել։ Քիչ տարօրինակ հարց է ճակերտները։ Նախընտրական տրամաբանության մեջ է, հիմա դա իմ կարծիքն է, ես խնդրում եմ նաև դուք ձեր կարծիքը ներկայացնեք։ Հա, այդ տրամաբանությունն է ճիշտ եք ասում, ընտրական, այստեղ մտածել խորքային մոտեցումները, չգիտեմ ինչքան կարևոր է։ Հիմնականը կարող են այն սկսել կոնստատացնել, որ հայկական պետությունը, իշխանությունը տենց է գնահատական չտվեցին։ Զեկույցը, որը պատրաստվել է, ես չգիտեմ իրանք ոնց են գնահատում։ Ես մինչև այսօր 5 տարի անցել ես չգիտեմ պետությունը եւ իշխանությունները, որ չեն փոխվել, ոնց են գնահատում 44-րը։ Երկրորդ եմ խնդրում, դա էլ էր սպասելի, մենք մի քանի անգամ այդ մասին նաև ձեզ հետ խոսել ենք, որ այդ զեկույցը չի հանրայնացվել։ Հա, ես էլ եմ այն ժամանակ։ Ինչպես եւ 16-ին է։ Ինչու 16-ին, ինձ համար դա տրամաբանական է ցավոք սրտի։ Եթե հարցի հետ դառնանք, ես չեմ ուզում նորից վերլուծեմ, որովհետեւ դժվար է։ 44 օրվա երկրորդ Արցախյան արշավի ժամանակ եղել է մի քանի փուլ, առաջի փուլը, որ դուք ասում եք մոտավորապես հոկտեմբերի 8-ը, եւ Ռուսաստանը վերջնական որոշում ընդունեց, որ ինքը աջակցում է Ադրբեջանին եւ Թուրքիան լայնածավալ մտավ ռազմական գործողությունների մեջ, եւ 16-ները բարձրացին, գենշտաբը փոխվեց եւ այլ, եւ պատերազմը սկսեց լրիվ ուրիշ մակարդակի վրա։ Մինչեւ այդ հայկական պաշտպանության բանակը եւ հայ ազգը բավականին արդյունավետ դիմադրում էր եւ որոշումը կարող է լինել ուրիշ, եթե Ռուսաստանը այդ թույլատրությունը տուաշներ։ Դե անձնական գնահատականներն եմ տալիս որպես ազնվորություն, որը եղել է այն ժամանակ Արցախի արտգործնախարարի խորհրդականը եւ պաշտոնը ես փոխհարաբերությունների մեջ եմ եղել խորհրդականների եւ մնացածների հետ։ Երկրորդ անգամ, երբ պատերազմի ծավալը եւ մոտեցումը փոխվել է եւ մենք սկսել ենք արդեն պատերազմել ոչ թե Ադրբեջանի դեմ, բայց Թուրքիայի դեմ, Իսրայելի դեմ, Պակիստանի դեմ, ուժային կենտրոնների դեմ, Ռուսաստանի դեմ, այդ ժամանակ մոտորված 19-ին Լեոնիդ Գասպարյանը ճիշտ ձևակերպել է, որ պատերազմը լրիվ ուրիշ ծավալ է ստանում եւ մենք Հայաստանը չի կարողանա երկարաժամկետ այդ գործողությունները ռազմական շարունակեն։ Բայց այդտեղ ուրիշ մոտեցում կա։ Ես իմ խորին համոզմանքն է, ես փորձում եմ գնահատեմ ինչ է տեղի ունեցել, որ առաջինը Նիկոլ Փաշինյանը հնարավորություն չունեցել հավատալ Ադրբեջանին, Պուտինին, Էրդողանին։
Մենք ուկրաինական պատերազմի շուրջ տեսնում ենք, որ այն կողմը ոչ մի դեպքում չի կատարում վերջացած պարտականությունները եւ պայմանավորվածությունները։ Եթե իրանք համաձայնվում են, որ 19 հոկտեմբերին կանգնում է, դա չի նշանակում, որ պատերազմը կատնելու է։ Ուղղակի դու կորցնել ես թափը, հնարավորությունները, բայց մյուս կողմը նորից մի օրից հետո շարունակվելու է պատերազմը։ То есть Ռուսաստանը, Թուրքիան չեն կատարում վերջացած իրանց պարտականությունները։ Եթե մենք 19 հոկտեմբերին կանգնած լինենք, մի օրից շակետներով հետո կնի ավելի լայնացավ իրանք կփոխվեն, պերեգրուպիրովկա տեղի կունենա, ավելի լայնացավալ հարձակում կտեղի ունենա։ Եվ Ադրբեջանի մեջքին կանգնած Ռուսաստանի, Թուրքիայի որոշումները բավականին պարզ են։ Երկու հատ ռազմավարական ուղղություն, առաջինը հարավայով մտնում են եւ մի ուղղությունը գնում են դեպի վերև հյուսիս Շուշիի վերցնում է, բայց երկրորդ ուղղությունը դա Մեղրի մտնելն է, իրանք պետք է մտածեն հարձակված են Մեղրի վրա եւ այն ժամանակ լուծացել են Միջանցքի խնդրը, պետք է վերցրացին իրանք վերահսկողության տակ Միջանցքը, բայց իշնորհիվ քո զինվորին, որը կատաղից ես պայքարում է, անսպասելի լրիվ անտրամաբանական վիճակում, որտեղ հասկանալի է, որ չես կարողանալու, բայց քո զինվորը կանգնում է, քո զինվորը պարտվում է։ Սովորաբար ասում են, ստորաբաժանումը կազմալուծված են համարվում, եթե 15-20%-ը անձնակազմից կորցված է։ Իմ զինվորս, իմ ստորաբաժանումներից 50-60% կորցնելով շարունակում են պատերազմը։ Այն հերասությունը, որը ցույցացրել իմ զինվորը, բոլորը գնահատել են։ Միացյալ Նահանգների General Staff-ը բոլորը զանգել են Օնի Գասպարյանին, հիացմունքը հայտնել են, Օնի Գասպարյանը կարող է դրա մասին պատմի, ես իրավունք չունեմ պատմել, բայց դա տեղի է ունեցել։ Այն, որ մենք 44 օր դիմադրել ենք, փաստորեն հնարավորություն ատվել հայ ազգին, շատ դժվար խոսք է, սահմանափակվեք Արցախի կորուստով։ Եթե չլինի այդ իմ զինվորի դիմադրությունը չլինի այդ 44 օրը, մեծ հավանականությամբ Ռուսաստանը եւ Թուրքիան 3 գումարած 3 ֆորմատը կիրականացնեին 2020 թվականին օղակի այնտեղ կանգնած կլինեն դե ֆակտո ուժը ադրբեջանական զորքերը եւ Հայաստանը ստիպված կլինի։ Հայաստանը կտեսնի, որ ինքը կորցրել է Իրանի հետ սահմանը։ Դու արդեն որպես դերակատար որպես ինքնաիշխան պետություն կարող է ասել այն ժամանակ Հայաստանը վերջացած կլինի։ Եվ նորից եմ կրկնում, դա տեղի է ունեցել միայն հայկական զինվորի կողմից, մարտավարական մակարդակի, օպերատիվ մակարդակի հրամանատարների սպայերի կողմից, մինչև բրիգադա։ Իրանք են կատարել իրանց պարտքը հայ ազգի եւ պետության առջեւ։ Պարոն Արզումանյան, մեր ԱԱՑ նախկին պետի պաշտոնակատարը ձեզ հետ մեղմ ասած համաձայն չէ եւ նույն պատերազմում պնդում է հետեւյալը։ Նա ասում է, որ պատերազմը կանգնեցվել է, շարունակություն չի ունեցել դեպի Ստեփանակերտ, դեպի Հայաստան, միայն եւ միայն իսկապես ռուսների պատճառով։ Չէ, ներեցեք չեմ ուզում ասացնել, ինքը դա կարևոր բան է։ Ինքը զբաղեցնում էր պաշտոնը, ինքը գիտի, պիտի իմանա ինչ այն տեղի ունեցել։ Այո, մենք կարող ենք կորցնել Ստեփանակերտը, բայց այն ժամանակ մեր գենշտաբում արդեն մշակում էին պլաններ, որ մենք եթե ոնց է հետ քաշվում հասկանալ, որ Ստեփանակերտը պահել արդեն իմաստ չկա։ Իսկ ռուսներին պետք է որ մենք Ստեփանակերտը կորցնենք այդ ժամանակ։ Պետք է սկսենք։ Դու քաղաքականության եք մասին խոսում, ես ռազմական չեմ կարա չխոսենք, որովհետև այդ 44 օրյա պատերազմը քաղաքական պատերազմ է։ Ես ուզում եմ ցույց տված այն ոնց է մտադրությունը գեներալ շտաբի կողմից, մենք պիտի թողածնենք Ստեփանակերտը, հետ քաշվածնենք Կարվաճար, Քաշատա, այդ ամրոցները, որը վերցնել անհնար է, երբ իմ ռազմական ուժերը պատրաստվում են արդեն երկարաժաման դիմադրության ոչ թե լայնածավալ ռազմական գործողությունները, բայց երևույթ ռազմական գործողությունները, որովհետև այդ գործողությունների ընթացքում Կարվաճարը, Քաշաթաղը վերցնել անհնար է մի ամսում, 2 ամսում, մի տարում։ Իմ գենշտաբը պատրաստվում է նման գործողությունների, բայց Նիկոլ Փաշինյանը ստորագրեց հայտարարությունը Ռուսաստանի շանտաժի так, իմ կարծիքով չպիտի դա հարացնի, եւ մենք ունեցել ենք այն ինչ այսօր ունենք։ Այսինքն հակահարձակման ենք պատրաստվում։ Ոչ թե հարձակման, մենք պիտի բարձրացածինք Կարվաճարում, Քաշաթաղում պահածնենք Ադրբեջանի զորքերը օրինակ ուժասպառ լինեն
մի ամիս, երկու ամիս ինչքան պետք է, այդ ժամանակ, որտեղ երկար չես կարող նման նացիստով, նման լայնածավալ ռազմական գործողություններ, այդ ժամանակ քո ազգը արդեն մոբիլիզացված, հայ ազգը որպես համահայկական երևույթ արդեն մոբիլիզացված, դու կարող ես անցնել ուրիշ մակարդակի վրա։ Մանավանդ լեռներում, այնինչ ասեք արել է Ուկրաինան բոլորը սպասում, որ մի շաբաթում պետք է պատերազմը վերջանա, եւ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը, բայց ուկրաինական ազգը, ուկրաինական նախագահան Կիևը ընտրել են ուրիշ ճանապարհ, եւ 4 ամիս Ռուսաստանը չի կարողանում լուծել ռազմական մեթոդներով ուկրաինական հարցը։ Մենք կարող ենք այդ ճանապարհով գնացածենք, բայց մենք Հայաստանի բարձր ռազմաքաղաքական ղեկավարությունը, նաև պարոն Ամբարձումյանը, միայն Նիկոլ Փաշինյանը չի իհարկե այդ որոշումը ընդունել, ընտրել են ուրիշ ճանապարհ։ Ես կուզենայի լսել քննման ժամանակ, դատական քննման կամ պարլամենտական քննման ժամանակ ինչու է դա տեղի ունեցել, բայց ես նորից կարող եմ կրկնեմ, համոզված եմ, որ նման քննություն տեղի չի ունենալու հարաբերակորեն հասարակության համար։ Դրա համար Ամբարձումյանի տրամաբանությունը մնում է ընտրական ներեցեք եւ նախընտրական, դրա համար իմ կաչկով պետք է ավելի թեթև վերաբերվել դա իմաստ չկա։ Եվս քաղաքական հարց, պարոն Արզումանյան, պետք է սա ճշտել անպայման։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 19-ին ինչ պիտի աներ, ինչ գնով, հասկանալի է, չէ՞, որ պատերազմ կանգնացնելը, երբ որ եթե դու պարտվում ես, ինչ որ գին է պահանջում, ինչ գնով պետք է պատերազմը կանգնացնել։ Լրիվ թեորետիկ հարց է, որտեղ նորից եմ կրկնում երկրորդ անգամ, հա, Դավիթ, 19 հոկտեմբերին ռազմական գործողությունները կկանգնացնեն 1-2 օրով։ Հետո նորից կսկսվեին։ Դե հնարավոր չէր կանգնացնել։ Հնարավոր էր կանգնել, բայց Ռուսաստանի, Թուրքիային պետք չէ, իրանց պետք էր վերցնել Մեղրին, ոչ թե միայն Շուշին։ Իրանք Պերեգրուպիրովկա հավաքված կնեն, ուժերը կհավաքվեին եւ հետո եւ հավաքվեն ուժերը, որ քո զինվորը աշխատել է իրանց վրա, իրանք կանցնեն այդ փուլի վրա, Դավիթ, բայց դու արդեն կանգնած, եթե դու պատերազմից դուրս ես գալիս, կորցնում ես այդ տեմպը, մանավանդ երբ պարտվում ես, նորից հավաքվել, նորից դառնալ ուժ, ռազմական ուժ, որը մտնում է պատերազմից, այդ ահռելի դժվար խնդիր է։ Դու չես կարողանալու մի շաբաթից հետո հավաքել։ Ադրբեջանը ունենալով Թուրքիայի, Իսրայելի, Պակիստանի ջիհադիստների քանակը, որակը իսրայելական զենքի կարող է դա անել։ Դու այդ հնարավորությունը չունեի։ Դու ունեի մի հնարավորություն կատաղից ես կռվել, դու կռվել ես եւ փրկել ես Մեղրին, փրկել ես Սյունիքը։ Վերջակետ։ Դա իմ գնահատականն է որպես փորձագետ, որպես անձնավորություն, որը այնտեղ է եղել եւ աչքերով տեսել է ոնց է իմ զինվորը այդ խնդիրը կատարում։ Եթե այն ժամանակի բարձր ռազմաքաղաքական ղեկավարությունը ուրիշ գնահատականներ ունի, դա ուղղակի ունի ուրիշ բացատրություն։ Հասկանալի է, պարոն Արզումանյան, նաև խոսենք այսօրվա իրողությունների մասին, ծառայությունը, զինվորական պարտադիր ծառայությունը հունվարի 1-ից դառնում է 18 ամիս, հա, 24-ի փոխարեն։ Այս տրամաբանությունը եւս հասկանալի է, ներքաղաքական է, նախընտրական է, բայց իրականում, հա, եթե մենք փորձենք տրամաբանել, իրականում ինչ փոփոխությունների է սա բերելու զինված ուժերում։ Չեմ կարծում, որ փոփոխություններ են բերելու, ուղղակի այն խնդիրները, որ ունես, ավելի սրել են։ Դու այսօր ունես աշխատանքի պակասություն, որտեղ Արցախի եւ Պաշտպանության բանակը պահում էր դիրքերը, մենք ունեցել ենք 2 անգամ ավելի կարճ սահման։ Այսօր Հայաստանի Հանրապետության սահմանները 2 անգամ երկարացել են։ Բայց դու չունես այն զորքերը արդեն որ սահմանները պահես եւ այդ երկարաժամկետ խնդիրներ ես ունենալու ոնց ես դու պահում քո սահմանները այդտեղ միայն քանակով միայն զինվորով չես կարող լուծես այդտեղ պետք է ուրիշ լուծումներ տեխնոլոգիական լուծումներ այդ լուծումները կան ուղղակի այդ ուրիշ բանակը արդեն ուրիշ անվտանգության եւ պաշտպանության համակարգ է համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգ է տեխնոլոգիական ներուժով ինժեներական աշխատանքներով եւ այլ բայց այսօր այդ ուղղակի նախընտրական պոպուլիստական քայլ է, որը բանակի խնդիրները ավելի ծավալուն եւ ավելի խորացնելու են ցավոք սրտի Դավիթ, որովհետեւ դու պիտի առաջինը քո բանակը, քո անվտանգության համակարգը պատրաստի նման փոփոխությունների։ Չեմ ժխտում կասկածի տակ գալի դներ, որ պիտի 1.5 տարի լինի, ես համաձայն չեմ դրան հետ, բայց կան փորձագետներ, որ ասում են 1.5 տարի հերիք ասենք, ոնց Ֆինլանդիան հերիք է, բայց Ֆինլանդիան ունի կոնվենցիոնալ, պրոֆեսիոնալ բանակ 30-40 հազար պատրաստված, բայց բացի դրանից Ֆինլանդիան ունի 250 հազար պատրաստված պայեստազորային ուժեր,
որը միանգամից լրացնում է եւ Ֆինլանդիան մի օրում դառնում է 280,000-անոց բանակ, մի շաբաթում նորից եւս 300,000 մոտավորապես պահեստազորային ուժեր են միանում։ Եվ դու ունես նման պահեստազոր եւ դու ունես նման պահեստազորային համակարգ, ունես նման պատրաստած պահեստազորային ուժեր, ունես այդպիսի բանակ, որը կառուցված է համապարփակ պաշտպանության անվտանգության հիմունքների վրա, այդ ժամանակ ես կարող եմ մտնել դիսկուսիայի մեջ, արդյոք 1.5 տարին հերիք է թե հերիք չի, որովհետեւ հիմա արդիական պատերազմը ինքան տեխնոլոգիական ինքան զարգացել են, որ 1.5 տարում ամեն ինչ սովորել է, զինվորին սովորացնել, ստորաբաժանումներին սովորացնել, արդիական մարտական գործողություններում 1.5 տարում դա բավականին հարցական, մեծ հարցական է։ Ուկրաինական պաշտպանբանակը ռազմական ուժերը մինչև հիմա չեն կարողանում այդ խնդրը լայնացավալ լուծեն։ Կան բրիգադաներ, որ այդ խնդրը լուծել են, նրանք փայլին են, բայց մնացածները հիմնականում մնացել են սովետական համակարգի, սովետական մենտալիտետի մեջ եւ դա մեծ խնդիրներ առաջացնում։ Որտեղ պիտի փոխես քո ռազմական պատրաստության համակարգերը, պիտի փոխես քո սպայերի պատրաստությունը։ Իսկ եթե խաղաղությունը հաստատվի, այնուամենայնիվ։ Ենթադրենք, որ հաստատվում է, պատերազմ չկա։ Այդ ժամանակ դու իրավունք ունես խոսել խաղաղության մասին, երբ ունես ռազմական ուժերը, որոնք պատրաստ են այդ խաղաղությունը ապահովել։ Ուզում ես խաղաղություն, պատրաստի պատերազմին։ Խաղաղությունը դա լոզունգ չի, խաղաղությունը դա պայմանագիր չի, ստորագրություն չի։ Խաղաղությունը դա ճանապարհ է, որը դու անցնում ես, այդ ճանապարհի վրա դու հզարանում ես այնքան, որ թշնամին հասկանում է, որ քեզ հետ ավելի լավն է պայմանավորվես եւ ապրես խաղաղ, քան թե հարձակվես ագրեսիան, դա անքանահարելի թանկ է դառնում, որ ավելի հեշտ է քեզ հետ խոսել, քան թե հարձակվել։ Դրա համար դու պետք է կառուցես նման համակարգ, որը դառնում է, որը չեզոքացնում է թշնամու ագրեսիայի մտադրությունը եւ մտածելա հավասար հաշիվները, հաշվարկները իրանք գալիս են նրան, որ ավելի լավ ամնակ խաղաղության մեջ։ Եթե այդպես չէ, մանավանդ ավտորիտար ասիական, եվրասիական ուժային կենտրոնների հետ ստորագրություններ այսօր ոչ մի բան չարժեն դարիտ։ Բուդապեշտում 1994 թվականի եւ Ուկրաինան հանձնել է երրորդ քանակով միջուկային զենքի համակարգը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանը ստորագրել են, որ սահմանները երաշխավորում են եւ այլ, ինչ է ստացել Ուկրաինան։ Ոնց կարելի է հավատալ Ռուսաստանի կամ Թուրքիային, որը հիմա Իսրայելում է, Իսրայելի Սիրիայում է, Իսրայելի հետ խնդրեմ ունի, Լիբիայում է, Աֆրիկայում է, Մերձավոր ծովում է եւ այլ Բալկաններում է, այսօրվա ձևավորված անվտանգության միջավայրում տիրում է, բացարձակ տիրում է ռազմական տրամաբանությունը Դավիթ։ Այսօր աշխարհում եւ մեր տարածաշրջանում եւ գլոբալ ոչ մեկը չի պատրաստվում խաղաղության։ Այդ ժամանակ դու կարող ես խաղաղությունը ոչ թե երազես, ոչ թե ստորագրությունով ստանես, բայց պատրաստվես քո պաշտպանության անվտանգության համակարգը, փոխակերպես քո տնտեսությունը, փոխակերպես քո հասարակությունը, որը պիտի պատրաստի մտնի նման խաղաղության մեջ։ Մնացած լուծումները բոլորովին կմնա թղթի վրա եւ շատ վտանգավոր են կարծիքով։ Պարոն Արզումանյան, նաեւ խոսենք ռազմական ծախսերից հերթական անգամ, ես ասեմ ինչու։ 15%-ով կամ 260 միլիոն դոլարով մեր պաշտպանական ծախսերը կրճատվում են 26 թվականին, եթե համեմատենք 25-ի հետ, եւ դա 21 թվականից հետո առաջին անգամ է ծախսերը կրճատվում, միջև այդ մերն աճել են։ Բայց տեսեք, դրան հետ զուգահեռ մենք տեսնում ենք տեղեկատվություն, որ օրինակ կապիտալ ծախսերը շինարարության ոլորտում 43%-ը պաշտպանական ոլորտն է։ Սա բավականին լուրջ է 26-ին։ Կա նաև տեղեկատվություն, որի մասին շատ չեմ ուզի խոսել, որ շատ լուրջ գումարներ են ուղղվելու սահմանապահին, այսինքն աճելու է սահմանապահ ծառայության ֆինանսավորումը։ Այսինքն ամեն ինչ այդքան էլ միանշանակ չէ։ Դուք ինչպես եք կարծում։ Միանշանակ չէ, ուղղակի ծախսերը պետք է մեծացնել, ոչ թե նվազացնել։ Այն անվտանգության միջավայրում, որը ձևավորվել է, հիմա դու իրավունք չունես կրճատել քո ռազմական բյուջեն։ Այդ 260 միլիոն դոլարը դու կարող ես դնել պահեստազորային համակարգի ձևավորման եւ քո պահեստազորի պատրաստման ուրիշ մակարդակի վրա հասցնան։ Այսօր Հայաստանը պիտի ունենա մոտավորապես 100,000 պատրաստված պահեստազորային ուժեր։
ոչ թե այն իմիտացիաներից եք, որ այսօր մենք ունենք, որովհետև պահեստազորի պատրաստման ներքո լուծում է ուրիշ խնդիր։ 28 օրը։ Հա, 28 օրը, այնտեղ լուծում է ուրիշ 28 թե 25։ 25 այն լուծում է ուրիշ խնդրեմ, դա լուծում է քո ռազմական հերթապահության խնդիրները, դու չունես քանակ, դու ստիպված ես այս process-ի տակ լուծել ուրիշ խնդրեմ։ Եվ դա որակ չի ապահովում։ Դա որակ չի ապահովում։ Դե process-ները պետք է տարանջատես, սահմանը պահելը, մարտական հերթապահությունը մի խնդրեմ, որը դու պետք է լուծես, բյուջետով, գումարով, այդ բյուջետը, որը կրճատվում է, կարող ես լուծել։ Մյուս խնդրեմը, որը խիստ կարևոր է, քո պահեստազորի պատրաստությունը։ Հասարակության կարծիքը ոնց այդ խնդիրները կարելի է լուծել, ռազմամարզական միավորումը, ռազմամարզական կազմակերպությունները պատրաստել են հայեցակարգ, որը տպվել է մի ամիս, երկու ամիս առաջ, որտեղ հասարակության կարծիքը ոնց կարելի է այդ խնդիրը լուծել, ձևավորված է։ Այդ խնդիրը հաստատված է մինչև գլխավոր շտաբը, հաստատված է մինչև պաշտպանության նախարարություն, հաստատված է մինչև անվտանգության խորհուրդ, ոնց է հասարակությունը տեսնում, ոնց պիտի պատրաստեն ռազմամարզական պահեստազորային ուժերը եւ ոնց կարող է այդտեղ ձևավորված լինի ռազմամարզական կազմակերպությունների դերը եւ ֆունկցիաները այդ աշխատանքների մեջ մոտորապես այնպես ինչպես Ֆինլանդիայում, Էստոնիայում լուծում այդ խնդիրները։ Նրանք ունեն իրենց լուման, իրենց տեղը այդ պահեստազորային համակարգի ձևավորման մեջ։ Եվ մենք պատրաստ ենք այդ ճանապարհով գնալ։ Ռազմական կազմակերպությունները պատրաստ են, բայց դա արդեն պատրաստում է խորքային փոփոխություններ, փոխակերպում է պահանջում։ Դու պետք է սկսես քո անվտանգության եւ պաշտպանության համակարգի փոխակերպում։ Դա մեծ process է, որը ուղղակի հասկանալի է։ Տեսեք, այս բոլոր խնդիրները, այս բոլոր փոփոխությունները մենք այստեղ ունենք կարծես թե ընդհանուր կարծիք նախընտրական տրամաբանության մեջ են տեղավորվում։ Իսկ դուք հնարավոր եք համարում, որ ընտրություններից հետո այս տրամաբանությունը, որի մասին դուք եք խոսում, սկսի աշխատել։ Չգիտեմ։ Երբ որ իրավիճակ փոխվի։ Պետք է մինչև առաջինը մինչև Պոպուլիզմի կարիք չի լինելու, առնվազն 5 տարի։ Չէ, այտենց չի լինելու ցավոք սրտի, Դավիթ։ Առաջինը մինչև 2026 թվականի հունիսը պետք է հասնես։ Այն փոփոխվող կայծակերպման փոխվող միջազգային անվտանգության համակարգ միջավայրում կանխատեսել այդքան երկար հորիզոնների վրա մտածել 7 ամիս։ 7 ամիս շատ մեծ բան է, կտորը Հայաստանում եւ տարածաշրջանում is 7 ամսում կարող է ահռելի փոփոխություններ լինել, դա ես չեմ շտապել։ Երկրորդը պիտի հասկանաք 2026 թվականի Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժը Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության, թե տեղի անում իշխանափոխություն պրոցեդուրաներով, ժողովրդավարական պրոցեդուրաներով, թե տեղի անում անկայուն վիճակ եւ մենք ունում ենք իշխանափոխություն ուրիշ մեթոդներով։ 27 հոկտեմբերի 1999 թվականի իշխանափոխությունը տեղի ունեցած շագետներով ահաբեկչական ակտի միջոցով։ Ոնց է կարող Հայաստանի պետությունը, Հայաստանի ներքին քաղաքական եւ հասարակական կյանքը դեստաբիլիզացնից 7 ամսում պետք չի շտապել։ Մենք գիտենք Ռուսաստանը ոնց է փայլուն աշխատում, ոնց է ինքը անկայուն վիճակ ստեղծում երկրներում, որտեղ նախընտրական գործողություններ ա գնում Մոլդավիան, Ուկրաինան, Պոլշան, Չեխիան, Ռումինիան։ Ինչու եք դուք մտածում, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ միասին թողնելով Հայաստանում ամեն ինչ հանգիստ գնա։ Ինչու եք շտապում։ Ինչու չեք ուզում գնահատեք այն ռիսկերը, որի առջև կանգնած է ժողովրդավարական պրոցեդուրաները եւ process-ները։ Ինչու դուք 2000 հունիսի 2026 թվականից անցումային պերիոդից հետո եւ իշխանությունները նոր պարլամենտ է ձևավորում, դրա մասին եք մտածում։ Պիտի հասնես միջև ընտրությունները, պիտի անցկացնես ընտրությունները, պիտի հավաքես նոր պարլամենտը։ Այդ ժամանակ ես հույս ունեմ մենք կհանդիպենք, կխոսակ ինչ կարող է անել նոր պարլամենտը։ Եվ պետք է անցկացնես սահմանադրական փոփոխություններ։ Դե դա նշանակում է, եթե այդ խնդիրով չես զբաղվում, Դավիթ, եթե դու չես գնում քո պետական համակարգի փոխակերպման, քո հասարակության փոխակերպման, քո տնտեսության փոխակերպման, ոչ թե միայն սահմանադրությունը։ Սահմանադրությունը դա գագաթում այդ հիմնական այնտեղ պիտի փոխես, բայց փոփոխությունը պիտի արտացոլի քո այդ բոլոր փոխակերպումները դու պարտավոր ես անես։ Ժամանակին ձևավորել եմ, ներեցեք, դասերում եմ ասել, ասում եմ դա հաստատությունների երկաթի օրենքն է։ 19 դարում ձևավորվել է օլիգարխայի երկաթի օրենքը, որը ասում է, եթե դու
օլիգարխիկ համակարգի մեջ վերցնում ես իշխանությունը եւ չես սկսում փոխակերպումներ, օլիգարխիկ համակարգը քեզ ստիպելու է փոխել։ Դու կարող ես վերնախավը փոխես, անձնավորությունները փոխես, բայց եթե օլիգարխիկ համակարգը չես փոխում, այդ օլիգարխիկ համակարգը քեզ ստիպելու է դառնաս օլիգարխ։ Դու կարող ես ունենաս մեծ երազներ, բայց եթե չես անում այդ աշխատանքը, նույնը հիմա, եթե դու չես վերցնելով իշխանությունը, չես փոխում քո քաղաքական հաստատությունները, չես փոխում քո ռազմամարզական եւ ուժային համակարգերը, չես փոխում քո իշխանության համակարգերը, չես փոխում քո տնտեսությունը, այդ աշխատանքը չես սկսում, այն Հայաստանում ձևավորված հետսովետական Հայաստանը, որը ավտորիտար է իր բնությունով եւ օլիգարխիկ է, ով ներկա իշխանության դառնալու է Սերժ Սարգսյան կամ Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանը կարող է երազել, որ ինքը դեմոկրատ լինելու եւ այլ, բայց եթե պաշտոնը զավեզում է, որ Նիկոլ Սերժ Սարգսյանը կառուցել է ավտորիտար ղեկավարման համար բոլոր լծակները իրան ձեռքում, ինքը ուրիշ ելք չունի, երկու ելք ունի, կամ ամեն ինչը փոխակերպում է, կամ ինքը դառնում է Սերժ Սարգսյան։ Նիկոլ Փաշինյանի անման տակ։ Այստեղ այդ միջազգային քաղաքական պատմությունն է դրա մասին խոսում, այդ համակարգային օրենքներ են Դավիթ։ Եթե հրաշքներ չեն լինում, կամ դու ես փոխում համակարգը, կամ համակարգն է քեզ փոխում։ Դրա համար 2026 թվականի հայկական պետականությունը կանգնած է մեծ խնդրի առջև։ Մենք կամ պիտի հրաժեշտ տակ Հայաստանի հայկական պետականության հետ սովետական ֆորմային ձևերին, կառուցեք նոր ֆորմաներ, կամ հետ սովետական հայկական պետությունը շարունակվելու է եւ ճգնաժամերը խորանալու են։ Հուսանք, որ երկրորդ հեռանկարի կարող ենք խոսալ։ Մի քիչ սպասենք, Դավիթ, որտեղ process-ները ցավոք սրտի մեկ ժամանակը կորցրել եք, էվոլյուցիոն զարգացման ժամանակը 30 տարի կորցրել եք, հիմա 2026 թվականի ամեն շատ արագ է գնալու եւ շատ խորքային է գնալու։ Այդ խորքայինը կարող է լինի կամ կառուցողական, կամ լրիվ քանդակաղական։ 2026 թվականը մենք կարող կամ թրիչ կազմակերպենք, որ Հայաստանը ուրիշ տեմպերով գարգանում է, բայց ուրիշ լումայի ուրիշ կտորը, այնա դու կարող ես ստանալ ուրիշ ճգնաժամ։ Դրա համար եկեք մի քիչ սպասենք եւ մի քիչ լուրջ վերաբերենք։ Սպասենք, հետևենք իրադարձություններին, շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Արզումանյան։ Մեր հյուրներ ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչյա Արզումանյանը, ինձ միայն մնում է ձեզ ցտեսություն մաղթել եւ կհանդիպենք։